Հարգելի ժողովուրդ, մեր երիտասարդների հեշտական խումբն է, ովքեր օգնություն են համակարգում, հավաքում են տարբեր քաղաքացիական ու հումանիտար նշանակության ապրանքներ, շորեր, հումանիտար տարբեր բեռներ, այստեղ շտաբ են ստեղծել և բոլորը համակարգում են գրագետ ձևով, ուրեմն թղթաբանությունով, ինչպես միշտ Հայաստանի և Արցախի դրոշներով այս բանի տակ, վերանների տակ այսպիսի բեռներ են հավաքված. Ես նորից եմ ասում, հպարտանում եմ մեր ժողովրդով, մեր ազգով այսպիսի մեծ օգնություն, հենց նոր աչքիս առաջ գնաց մի մեծ մեքենա, այսպիսի սիրուն արկղեր են սարքել, շատ գրագետ, դասակարգում են ըստ տեսակների, էլ եմ ասում, հա, ուրեմն տաք շորեր, սննդամթերք, տարբեր տեսակի էլեկտրական սարքավորումներ և այլն, այս հենց միասին բոլորս մեր ջանքերի շնորհիվ հաղթելու ենք, սիրում եմ բոլորիդ, հպարտանում եմ բոլորովդ, շնորհակալ եմ այս ամեն ինչի համար։